Հունվարի 11-ին ժամը 23-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոնը հազանգած քաղաքացին հայտնել էր, որ Արամուս գյուղում կռիվ է խնդրում է ոստիկան մոտենա։ Մինչ բաժնի օպերատիվ խումբը շտապում էր Արամուս ժամը 23:39-ին, նոր հաղորդում է ստացվել արդեն Աբովյան բժշկական կենտրոնից։ Արամուս գյուղից շտապօգնության խումբը բուժօգնության էր տեղափոխել 1977 թվականին ծնված մի տղամարդու։ Վնասվածքը հրազենային էր, բժիշկները հանել են գնդակը։ Դեպքի վայրում հայտնաբերվել է 1 պարկուր։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում ճշտվել է 47-ամյա տղամարդուն հրազենային վնասված պատճառողի ինքնությունը։ Վերջինս հայտնաբերվել է Ջրվեշ թաղամասի հյուրանոցներից մեկում, ձերբակալվել եւ տեղափոխվել ոստիկանության Կոտայքի բաժին։ Անձնական խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է CZ-75 տիպի մարտական ատրճանակ, 16 փամփուշտ փամփշտակալում, 1 փամփուշտ էլ փողում։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քնչական կոմիտե, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։